Այսօր պատրաստում ենք աղցան, լոլիկով աղցան, այս տարվա նորույթն է։ Աղցանի համար մեզ հարկավոր է լոլիկ, երկրորդ կարևոր բաղադրիչը դա նեխուրն է, քարաուզը, կանաչի, սող, մի պճեղ սխտոր և կծու բիբար, աղի հարկ է, շաքարավազ, քացախ և ձետ։ Եվ այսպես սկսում ենք լոլիկները կտրատելուց։ Լոլիկները կտրատում ենք միջին չափը։ Այս չափը մեզ բավարար է։ Լոլիկը կտրատելուց հետո կտրատում ենք նաև նեխուրը, ասեմ, որ նեխուրը պարտադիր բաղադրիչ է, սակայն կարող եք առանց նեխուրի էլ պատրաստել, բայց իսկական բաղադրատոմսի մեջ նեխուրը անպայման է։ Կտրատում ենք նաև նեխուրը մանր-մանր, յուրահատուկ համ է այն տալիս մեր աղցանին։ Կտրատած նեխուրը ևս ավելացնում ենք լոլիկի վրա։ Ասեմ, որ այս աղցանը անպայման պատրաստեք գլխավոր կերակուրից մի քիչ շուտ, քանի որ այս սալատին հարկավոր է, որպեսզի այն մի քիչ մարինացվի, մնա և մարինացվի։ Կտրատում ենք նաև սոխը, սոխը կտրատում եմ ես լուսնաձև, շատ բարակ-բարակ, ինչցով նա այսքան է մեզ բավարար է։ Սեք ինչ բարակ եմ կտրատում, սխտորը ևս անցկացնում ենք քերիչով կամ այսպես չզմում։ Ես մինչև վերջ չեմ լցնի, կտրատում եմ նաև կծու պղտաղը, դուք եթե չեք սիրում կարող եք եր չանել, ես մի երկու հատ շատ բարակ-բարակ համի համար կավելացնում։ Եվ իհարկե կտրատում ենք նաև մի քիչ խառը կանաչ։ Ավելացում ենք մեր կտրատած խառը կանաչին։ Եվ անցնում ենք համեմունքներին։ Իսկ հիմա արդեն համեմում ենք մի քիչ աղով։ Աղից շատ կրկնակի անգամ անում ենք շաքարավազ։ Անպայման պետք է շաքարավազը շատ լինի, երկրորդ նրբություն այս աղցանի մեջ շաքարավազն է։ Ավելացնում ենք քացախ,
ես արդեն աշխաչապ։ Եվ ձետ։ Որից հետո սկսում ենք խառնել մեր աղցանը։ Սա էլ մեր աղցանի վերջնական տեսքն է, պատրաստեք այս բաղադրատոմսով, բոլորիդ բարի ախորժակ, ձեզ հետ ես Լուսինեց, տեսություն։